Ենթադրենք մենք ունենք միջ կեղծ բաց մեթաղադրամ, որը նետում են 5 անգամ։ Ցանկանում ենք իմանալ, թե որքան է հավանականությունը, որ այդ 5 նետումներից 3-ը կլինեն զինանշան։ Ահա տեսեք, մենք գրել ենք P 3H։ Սա նշանակում է, որ 5 նետումներից 3-ը զինանշան են։ Նախ եկեք բարձենք, թե որոնք են բոլոր հավասարահնարավոր ելքերը, այսինքն փաշվենք հավասարահնարավոր ելքերի քանակը։ Տեսեք, մենք ունենք 5 նետու՝ 1, 2, 3, 4, 5։ Սրանցից յուրաքանչյուրի դեպքում մենք ունենք երկու հավասարահնարավոր եզրք։ Առաջին դետման ժամանակ մենք կարող ենք ստանալ կամ զինանշան կամ թիվ։ Երկրորդի ժամանակ կարող ենք ստանալ կամ զինանշան կամ թիվ։ Երրորդի ժամանակ նույնպես կստանանք կամ զինանշան կամ թիվ, եւ նույնը նաեւ 4-րդ եւ 5-րդ դետումների ժամանակ։ Եթե մենք սրանք իրար բազմապատկենք, ահա մենք ունենք 5 հատ 2, այսինքն 2-ի 5 աստիճան։ Որը հավասար է 32-ի։ Մենք ունենք 32 = հնարավոր ելք 5 դետուների արդյունքում բոլոր հնարավոր ելքերի քանակը 32-ն է։ Մենք իհարկե կարող ենք գրել բոլոր ելքերը եւ հաշվել թե դրանցից որոնք են համապատասխանում մեր պատահույթին եւ այդ պիսով հաշվել պատահույթի հավանականությունը։ Բայց իհարկե համոզված եմ դուք ինքդ կհամաձայնեք, որ այդպես շատ երկար կտևի։ Դրա փոխարեն մենք գիտենք մի շատ հետաքրքիր եղանակ, որի միջոցով կարող ենք հաշվել մեր պատահույթին բավարարող ելքերի քանակը։ Տեսեք, մենք ունենք 5 դետումներ։ 1, 2, 3, 4, 5։ Անհրաժեշտ է որ 5-ից 3-ը լինեն զինանշան։ Եկեք դնանք նշանակենք ահա այսպես։ HA, HB։ H, C։ Իհարկե հիմա սրանք իրարից տարբերվում են։ Դրանցից յուրաքանչյուրին մենք տվել ենք անվանումներ՝ H, A, H, B, H, C, բայց verchum մեզ համար կարևոր չէ թե սրանցից ո՞րը որ դիրքում է, այսինքն կարևոր չէ սրանց հաջորդականությունը։ Կարևոր է որ մենք այս 5-ից 3-ը ունենանք զանշաններ։ Տեսեք, մեզ վերջում հետաքրքիր չլինելու, աർթոք մենք ունենք հետևյալ հաջորդականությամբ հա հա հբ հց եւ տտ թե ենթադրենք ունենք հց հա հբ եւ տտ այս երկուսը մեզ համար լինելու են ընդամենը մեկ եղանակ հետեւաբար մենք պետք է վերջում մեր վերջնական հաշվարկը կատարելիս որոշակի փորփոխություններ կատարենք որպիսի նույն իրավիճակը մի քանի անգամ չհաշվենք շատ լավ ունենք 5 դատարկ դուփեր ենթադրենք Սրանցից յուրաքանչյուրը պետք է տեղադրենք այս 5 դատարկ դուփերից որևէ մեկի մեջ։ Երբ դեր ոչ մեկի մեջ, երբ դեր բոլոր 5 դուփերն են դատարկեն, մենք h-ի համար ունենք 5 հնարավոր եղանակ։ 5 դիրքերում մենք կարող ենք տեղավորել h-ն։ Հետևաբար մենք այստեղ սրանցից յուրաքանչյուրը կարող ենք գրել h-ա։ Ենթադրենք գտնում ենք, ահա այստեղ։ Երբ 5 դատարկ դուփերից մեկը արդեն զբաղված է, մենք ունենք 4 դատարկ դուփեր որտեղ մենք կարող ենք տեղադրել HB-ն կամ HCN։ Այսինքն HB-ի համար մենք արդեն ունենք ոչ թե 5 հնարավորություն, այլ ունենք 4 հնարավորություն։ Ենթադրենք մենք HB-ն տեղադրում ենք, ահա, այս դուփի մեջ։ Իսկ ինչ վերաբերում է HCN-ին, ապա HC-ի համար մնացին ընդամենը 3 դուփեր։ Հետևաբար HCN մենք արդեն կարող ենք տեղավորել 3 դուփերից որևէ մեկի մեջ։ Ենթադրենք այն տեղադրում ենք, ահա, այստեղ և նշանակում է քանի հնարավոր ձևերով կարող ենք երեք զինանշանները տեղադրել 5 դուփեի մեջ ունենք 5 * 4 * 3 որը հավասար է 60-ի 5-անկյուն 4 * 20 * 3 = 60։ Ուրեմն 60 հնարավոր եղանակներով մենք կարող ենք 3 զինանշանները HA-ն, HB-ն եւ HC-ն տեղադրել այս 5 տուփերի մեջ։ Բայց ինչպես տեսնում եք, 60-ը նույնիսկ ավելին է, քան մեր բոլոր հնարավոր յեղքերը։ Մենք ունենք 32 հավասարահնարավոր յեղք եւ ունենք 60 եղանակ, որով կարող ենք 3 զինանշանները տեղադրել 5 տուփերի մեջ։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ այս 60 յල්կերի մեջ, 60 հնարավոր եղանակների մեջ մտնում է եւ այն եղանակը, որ ունենք HA, HP, HC, եւ այն եղանակը, եթե մենք ունենանք, ահա այստեղ HP, այնուհետև ունենանք HA եւ ունենանք HC։ Ահա այս երկուսը 60 հնարավոր եղանակներից երկուսն են, այսինքն հենց նրանք տարբեր եղանակներ են, բայց ինչպես սկզբում նշեցի, մեզ համար հաջորդականությունը կարեւոր չէ։ Այս երկուսն էլ մեզ համար նույն մի դեպքն է, երբ մենք ունենք 3 հնարավոր զինանշաններ 5 նետումների ժամանակ։ Հետևաբար մենք ինչ որ ձևով պետք է 60-ից հանենք բոլոր այն եղանակները, որոնք կրկնվում են։ Եթե մենք 60-ը բաժանենք մի թիվի վրա, որը ցույց է տալիս թե 3 զինանշաններ կամ 3 իրեր ինչ տարբեր ձևերով կարող են հասավորվել, մենք կստանանք բոլոր այն յելքերի քանակը, որը ցույց է տալիս, թե 5 նետումներից քանի եղանակով կարող ենք ունենալ 3 զինանշան։ Տեսեք, ենթադրենք մենք ունենք 3 իրեր՝ A իր, <and Tomorrow Wars> B իր եւ C իր։ Եվ մենք ունենք 3 ենթադրենք դարակներ, ահա։ Ինչպե՞ս կարող ենք տարբեր ձևերով դասավորել ABC իրերը 3 դարակներում։ Տեսեք, <Sess> առաջին դարակում <Դեզ> <Դեզ> մենք կարող ենք տեղադրել այս երեք իրերից որը ցանկանանք, քանի որ երեքն էլ ազատ են։ Ուրեմն առաջին դարակում մենք կարող ենք դնել երեք իրերից որևէ մեկը։ Երբ առաջին դարակում մի իր արդեն դրված է, մյուս երկու դարակներում մենք կարող ենք դնել երկու իրերից որևէ մեկը։ Այսինքն ունենք երկու հնարավորություն, որով կարող ենք զբաղեցնել երկրորդ դարակը։ Ահա ունենք երկու հնարավորություն։ Եվ երբ առաջին Երկու դարակներ արդեն զբաղված են, այսինքն երեք իրերից երկուսը արդեն դրել ենք երկու դարակներում, ապա ընդամենը մնում է մեկ, մեկ իր, որը կարող ենք դնել վերջին դարակում։ Ահա, 1։ Ուրեմն մենք ունենք 3 անգամ 2 անգամ 1 հնարավորություն, որով կարող ենք ABC իրերը դասավորել 3 դարակներում, որը հավասար է 6-ի։ Ահա, նշանակում է 3 առարկաներ, 3 իրեր, մենք կարող ենք դասավորել 6 տարբեր եղանակներով։ Նշանակում է, եթե մենք ցանկանում ենք իբրայել թե որքան է մեր պատահույտին բավարարող ելքերի քանակը, մենք պետք է 60-ը բաժանենք 6-ի։ Ահա, եթե մենք 60-ը բաժանենք 6-ի, բաժանենք 6-ի, մենք կստանանք 10-ը, որը ցույց է տալիս, թե 5 նետումների արդյունքում քանի ձևով կարող ենք ունենալ 3 զինանշան։ 3h 5 նետումներից։ Ահա։ 10 արbej եղանակներով կարող է 5 դետուններից 3-ը լինել զինանշան։ Ուրեմն P 3h-ը հավասար է 10-ը բաժանած 32։ Քանի որ մեզ Итак, крыглоوغ, асинкен мер патаհույթին бавараրող ելքերի քանակը 10 ն է, իսկ բոլոր հավասարահնարավոր ելքերի քանակը 32 ն է։ Եվ եթե կրճատումներ կատարենք, 10-ը եւ 32-ը կարող ենք կրճատել 2-ով։ Կստանանք 5/16։ 5/16։ Ահա, այսքան է հավանականությունը, որ 5 դետումներից 3-ը կլինեն զինանշան։